լավ։ Սամ ջան, էլ մի արի հետևիցս։ Օ, նա ոնց որ թե կաղացող ոտքով շունն է։ Այո, տեսնես ձագեր ունեցել է։ Մի ժամանակ ինքն էլ գամփռն էր պտտվում ու իրեն մոտենալ այսքանից այլևս հնարավոր չի։ Ես հիմա քեզ կեր կլցնեմ ու կգնամ մի վազի։ Ահա, կեր եմ լցրել, մոտեցել ա օդի, սպասում ա ես գնամ նոր։ Ահա, սա էլ մյուս վախկոտ շներից է հավանաբար։ Հա, սպիտակն արդեն մոխրագույն ա դարձել։ Արի, արի, էս կողմ մի քիչ կեր տամ։ Հա, հա, կեր։ Բարև։ Մյուս վախկոտ։ Արի։ Հա, լավ, մի վախեցի, արի, արի։ Գիտես, կերակրում եմ, ոչ մի բան չեմ անում, բայց մեկը վախենում է, չէ՞։ Կեր, կեր, սիրունիկս։ Կերեք, կերեք։ Կեր, մի վախեցի։ Լավ, ես գնում եմ, դու կեր։ Սիրունիկ, դու ես, արի, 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 սիրունս, էստեղ եմ։ Սա սիրունիկ, դու սա կեր, դու էլ արի սա կեր։ Արի, հեսա, արի։ Ворցուկն արդեն համը հանում է, հա, ոնց որ չարություն անում։ Դե լավ, սիրունիկ, դուք կերեք, ես գնամ։ Փիսո։ Հա, պուպուշս, հեսա քեզ էլ, ախր էստեղ հարմար չի։ Հանգիստ։ Սո ջան, դու էստեղ կեր, հարմար ա, ոչ ոք չեն տեսնի։ Մի հատ դուք հետ անցեք։ Հետ, հետ։ Ահա մի կողմից հասկին ընկերուհին, մյուս կողմից սևուկ, սպիտակ, դուք ձեր տեղն անցեք, ես հեսա գալիս եմ։ Կեր հասկի։ Էն մյուսը վախեցավ գնաց, իսկ այնտեղ ինձ ահա թե ինչքան է սպասում։ Սպիտակ, սևուկ, դուք անցեք ձեր մոտ, հա, սիրունս։ Սևուկ, դու էլ անցի, վախկոտ քեզ էստեղ կտամ, դու էլ ես վախկոտ, այ դմբող։ Լավ, եկեք, եկեք։ Օ, ագրավներն էլ են էստեղ սպասում, տեսնում ես, վախկոտ։ Քո խելքին են։ Դեռ սա այսքան կարողանում եմ մոտենալ, կաղ ոտքովին անգամ այսքան չեմ կարողանում մոտենալ։ Սևուկ, սպիտակ, եկեք, թող նա ուտի։ Գալուց Միկիին կերակրեցի, որպեսզի չհաչա։ Կեր սևուկս, դու կեր, մինչև արջուկը չգիտեմ որտեղ ա, սպիտակը աղբամանի մոտ էր, վախկոտի հետ։ Ուզում եմ մի բանի մասին խոսել։ Անցնում էր մի մարդ, ինչ որ այսպես սայլակ քարշ տալով վրեն ինչ որ փայտի մնացորդներ, երկաթ, ու իրենից արդեն հասկանալի էր, որ ոչ ադեկվատ մարդ էր։ Տեսավ, որ կերակրում եմ շներին։ Ես առաջանում էի սպիտակենց մոտ, նա հասավ աղբի մոտ ու սկսեց շներին տալ հայհոյանք։ Տեսավ, ես պտտվել նայում եմ իրեն, որպեսզի մի փոքր սթափանա, չնայած մարդիկ չեն սթափանում, ու այդ պահին իր այդ սայլակի վրայինները շուռ եկան։ Ասածս ինչ է, որ մարդիկ չարանում են նաև նրանից, որ կերակրում ես անտուն կենդանուն։ Ինքը հավասարվում է այդ անտուն կենդանուն և չի կարողանում հանդուրժել, ոնց անտուն կենդանուն դու կերակրում ես, այսինքն ինչ որ բանի տեղ ես դնում, բայց իրեն չէ։ Իսկ գուցե բարի լինեիք և դուք էլ ավելին ունենայիք։ Կեր վախկոտս, էս դու եկար հասար էստեղ, հա, էն սպիտակն ուր մնաց։ Իսկ արջուկից տեղեկություն չունեք։ Դե լավ, կերեք, միևնույն է, այստեղ կթողնեմ, սպիտակը կգա, գիտեմ։ Այս կարգի արդեն ուզում ես ուտես, հա։ Իսկ կարող ա թույլ տաս դիպչեմ, հա, վախկոտ։ Չէ, լավ, կեր մեղք ես։ Դե լավ, դուք կերեք, Միկին էլ այնտեղ ա ուտում, ես այստեղ կթողնեմ մի քիչ, չգիտեմ, արջուկը, սպիտակը որ գան, ուտեն, սպիտակը աղբամանի մոտ էր, հա, քոնը կերավ, դու էլ գիտես այստեղ եմ կերակրում, վախկոտ, վազեցիր այստեղ, հա։ Ինչ ասեմ, կերեք ու լավ մնացեք։ Մի վախեցի, լավ։ Ոչինչ չեմ անում։ Սպիտակը կամ արջուկը գա, կասեք, որ այն մյուսներն էլ իրենց համար եմ լցրել, եղավ, պուպուշներս։ Դե լավ մնացեք։ Կամաց կերեք, մի խեղդվեք։ Մարդ էլ էս խեղճերին նախանձի։ Չգիտեմ, չեմ պատկերացնում, ուղղակի չեմ պատկերացնում։ Ոչ մի կերպ։ Ամանեցիր սպիտակ։ Խելոք, լավ, հեսա էս կողմն է կա լցրած։ Արի էս կողմը կեր։ Լավ, լավ, սպիտակ։ Ուր էիր մնացել։ Կեր։ Սևուկ։ Հեսա մեջտեղը կա սպիտակ, դու էլ դա կեր ու լավ մնացեք։ Իրար չեք խանգարում ու չեք նեղացնում, եղավ։ Դե հաջողություն։ Անփորձանք մնացեք, նման մարդկանցից էլ հեռու։ Ինչ ասեմ։